Բարև ձեզ, բարեկամներ, Վճարովի ավտոկայանների հետ կապված դատական վեճերը վարչական դատարանում չեն պակասում։ Լիանա Սիմոնյանը հայցադիմումով հայտնել էր, որ իր մեքենան կայանել է ոչ ավելի քան 10-15 րոպե, որից հետո դուրս է եկել և կրկին վերադարձել, սակայն յուրաքանչյուր կայանումը չի գերազանցել սահմանված տևողությունը։ Արձանագրությունը չի կազմվել հայցվորի ներկայությամբ։ Սակայն ճանապարհային ոստիկանության որոշման մեջ նշված է, իբր Լիանա Սիմոնյանը տեղեկացվել է գործի քննության տեղի և վայրի մասին, սակայն չի ներկայացել և գործը քննվել է վերջինիս բացակայությամբ։ Հարգելի հայցվորի ներկայացուցիչ, դուք ձեր հայցը ամբողջությամբ ընդունում եք։ Այո, պատվաժան դատան ամբողջությամբ ընդունում եք ներկայացված հայցադիմումը։ Այն անպայմանները խնդրում եմ համարը ներկայացրեք ձեր բացման խոսքը։ Մեր վստահ Լիանա Սիմոնյանը որևէ կերպով ծանոթված չի եղել կայացված վարչական ակտի, ինչպես նաև դրանից առաջ կայացված արձանագրության վերաբերյալ, և այդ մասին միայն իմացել է դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության գործողությունների հետևանքով, ինչի կապակցությամբ։ Այսինքն արգելանք է դրվել Wiki-ի վրա, այդինքով որոշում ստացել է և այդպես է դրվել։ Որոշումը չի ստացել, բանկային գործակ կատարելու ժամանակ պարզել է, որ չի կարողանում գործակ կատարել, քանի որ արգելք կա դրածել, ճշտել է ինչ արգելք է, ասել են հարկադիր կատարման որոշման կերպերի արգելք։ Դրանց հետո դիմել է մեզ, մենք արդեն հարցում ենք ուղարկել հարկադիր կատարման, որի պատճառները ապացույցները դատարանին ներկայացվել են նախորդ նիստի ընթացքում, և հարկադիր կատարման ծառայությունից ենք հստակեցան իմացել, ինչի մասն է խոսքը, չնայած որ ինտերնետ կայքում միանգամից արդեն ստուգում ենք իրականացել, տեսել ենք, որ կան վարչական դյուժեր, որի կապակցությամբ արդեն կազմվել է հայցադրումը, քանի որ համաձայն չի եղել նաև այդ կայացված ակտի դեմ։ Վարչական մարմինը վիճելու որոշումը կայացնելիս պարտավոր է ղեկավարվել ՎԻՎՈ-ի 277-րդ հոդվածի պահանջով և իրավախախտման վերաբերյալ կազմված արձանագրությունը ստանալուց հետո 15 օրյա ժամկետում քննել գործը, իսկ սկսում պարագայում վարչական մարմինը իրավախախտման վերաբերյալ 3051-870 արձանագրությունը կազմել է 23.06.2015 թվականին։ Այդ փաստը հաստատվում է նաև որոշման երրորդ կետով 16 օր անց, ինչը նշանակում է, որ վարչական մարմինը խախտել է ՎԻՎՈ-ի 277-րդ հոդվածի պահանջը։ Կներեք արձանագրությունը կազմելուց հետո եք հաշվարկում ժամկետին։ Այո։ 23.06.2015 թվականին կազմվել է արձանագրությունը։ Իսկ որոշումը տվել է 09.07.2015 թվականին։ Իսկ ժամկետի սկիզբը որ պահից է հաշվում։ Արձանագրության կազման օրվանից թե հաջորդ օրվանից։ Սա 17 օր է ստացվում ոնց որ։ Հաջորդ օրվանից ենք հաշվել, 16 օր է ստացվում ոնց որ պատվաժան դատարան։ Անինը նաև վարչական մարմինը ընդունում է, որ տրանսպորտային միջոցը 20.06.15 թվականին ժամը 20:06-ից մինչև նույն օրը ժամը 20:26 սահմաններում կայանված է եղել արձանագրությամբ նշված վայրում։ Մեր վստահ արդի պատկանող տրանսպորտային միջոցը 20:06.15 թվականին ժամը 20:06-ից հետո կայանել է այդ վայրում ոչ ավել քան 10-15 րոպե, որից հետո ընկել է նշված վայրը և կրկին վերադարձել է իր տրանսպորտային միջոցը կանել է նույն վայրում, սակայն յուրաքանչյուր կայանումը չի գերազանցել 10-15 րոպե տևողությունը։ Իսկ ստացվում է, որ վարչական մարմինը պատշաճ կերպով չի կարողանում ապացուցել, որ տրանսպորտային միջոցը կանել է նշված վայրում եղել է անընդ մեջ, սկսած 20:06-ից մինչև 20:26 րոպեն, որի ապացուցման եղանակը կարող է հանդիսանալ այդ տևողության տեսանյութը կարծիքով հաստատված և չափների միասնականության ապահովման աստուգանքի պաշտոնի համապատասխան սերտիֆիկացված և ստուգաչափված սարքավորումներով նկարահանված, որի պայմաններում միայն կարելի կլինի կասկածի տակ չգնել տեսանյութի իսկությունը, իսկ ապացույցի միջոցը համարել թույլատրելի և թույլատրելի սարքավորման բանալի դրված։
Ավելին, այդ հանգամանքի ապացուցման պարտականությունը դատաքննության փուլում ևս կրում է վարչական մարմինը։ Համաձայն սա երկրորդ փաստարկն է, ստեղության վիճարկում է վարչական իրավախախման կատարման փաստը ևս։ Այո, այո, ստեղության այդ ժամանակակից հարցերը չի ունեցել վարչական իրավախախտում ընդհանրապես։ Այո, դա կարելի է ելել 15 րոպեից պակաս ժամանակ։ Եվ ստեղության տեսագրություն կարծես թե արդյոք ներկայացել է, նայած ինչ եղանակով է տեսագրված այդ տեսագրությունը, որը կարող է արդյոք հանդիսանալ պատճառ։ Եվ համաձայն ՀՀ 2057 հոդվածի 7-րդ մասի արձանագրությունը ստորագրում է նաև կազմող անձը և վարչական իրավախախտում կատարած անձը, սույն նորմի բովանդակության հանգամանալի վերլուծությունը թույլ է տալիս հստակ պնդել, որ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրությունը վարչական մարմինը պետք է կազմի վարչական պատասխանատվության ենթարկող անձի ներկայությամբ, իսկ 0051-878 արձանագրության մեջ բացակայում է վստահվելու ստորագրությունը, ինչը փաստում է այն հանգամանքը, որ արձանագրությունը չի կազմվել իր ներկայությամբ, իսկ եթե պատասխանը պնդել հակառակը, ապա համաձայն նույն հոդվածի 3-րդ մասի, եթե իրավախախտում կատարած անձ հրաժարվում է ստորագրել արձանագրությունը, դրանում այդ մասին նշում է կատարվում։ Իրավապես եք պատկերացնում, այդպես է կառուցած որևէ տեսանյութի միջոցով, հա, արձանագրում խախտում, այո, խախտման վայրում ինչպես պետք է կազմվի արձանագրությունը, եթե վարչական մարմինը հետագայում այսպես ձեռքբերում և հետագայում կազմում է արձանագրությունը։ Ըստեղության թեկուզ, եթե հետագայում է կազմում, օրենքի պահանջն է սա ասում, որ պետք է կանչեն կազմեն արձանագրությունը։ Այսպես ասում կատարեցին վարչական բարույթի լսումներին, հա՞, այս իրավունքները ձեր նաև լսումների։ Այո, ուզում ենք, որ ըստեղության արձանագրությունը լսկիս օրենքի պահպանելով է կազմված, օրենքի պահանջները չպահպանելով է կազմված։ Իսկ լսումների մասով չեք մասնակցել վարչական բարույթի։ Ըստեղության ոչ քանի որ չէ կարող տեղադրել, որտեղ ոչ մի ծանոթություն, ոչ մի բան չի ստացել։ Իսկ այդ փաստարկը հայցի ինքում դրվածը լսված լինելու իրավունքի խախտման մասով։ Այո, դրան նույնպես անդրադարձել ենք, քանի որ ըստեղության այդ նույն միտքը շարունակելով եկել ենք դրան, որ ըստեղության նա անգամ լսված չի եղել արձանագրությունը կազմելուց կամ վարչական ակտը կայացնելու։ Հարգելի հայցակարգ, ձեր վկայակոչած փաստարկները մի մասը դատավարական ընթացակարգային խախտումներ էին, հա, վարչական բարույթի ընթացքում տված, մյուս մասը ըստեղության նյութական իրավունքի խախտումներ, այսինքն վարչական իրավախախտման կատարման կոնկրետ հասնակ վիճակը։ Այն ընթացակարգային խախտումների մասով դուք պնդում եք տեղի ունեցել օրենքի խախտումներ, հա, եթե կայացնում եք կոնկրետ նորմեր, այդ ձեր ո՞ր իրավունքն է խախտել։ Այդ տեղի են ունեցել, որոշակի ենթադրենք, հա, ընթացակարգային խախտումներ, դրանցով վարչական դատավարության օրենսգրքի 3-րդ հոդվածով սահմանված ձեր կոնկրետ ո՞ր իրավունքն է խախտել։ Կոնկրետ լսված նույն իրավունքը խախտել է, քանի որ ըստեղության կատարվել է քննություն, որի մասին որևէ կերպ տեղյակ չի եղել մեր վստահորդը, հետևաբար իրան հնարավորություն չի տրվել, որ իրան լսեմ, առաջին օրվին լսված նաև իրավունքը խախտվել է պատվաճառ դրան։ Իսկ ժամկետի մասով նշում եք 1-2-որ։ Այո, ժամկետի մասով է նույնպես, ինչպես նշեցինք հենց սկզբի բացման խոսքում, այո, տեղի ունեցել խախտում, ըստեղության ընթացակարգային խախտումներ, որոնք օրենքի պահանջներն են խախտվել, իսկ օրենքի պահանջների խախտմամբ կազմված ակտը ըստեղության հանդիսանում է անվանվել վարչական ակտ։ Այո, եթե տեղի ունեցել օրենքի, ենթադրենք ընթացակարգային խախտում որևէ վարչական բարույթի ընթացքում, և դրանով այս որի որևէ իրավունք չի խախտվում, այս մասով վճռվում է գրազանը ևս բազմաթիվ դիտորոշումներ ունի, որ դա բավարար չէ վարչականակն անվաղը ճանաչելու համար։ Այո, եթե երկամսյա ժամկետը պահպանված է տուգանքի ենթարկելու և այստեղ վարչական մարմինը արձանագրությունը ստանալուց հետո 1 կամ 2 օր ուշացումով կայացնում է որոշում, գտնում եք այդ խախտումը ինք է վարչականակն անվաղը ճանաչելու համար։ Պատվաճում դա դրան, դա միայն այդ հիմքով չի վիճարկում վարչական ակտը, դա զուգահեռ նաև ներկայացվում է դատարանին, որ
ընթացակարգային խախտումներ նույնպես տեղի ունեցել իրավունքի խախտման զուգահեռ։ Այսինքն նախ առաջին նշել ենք ըստեյության սկզբանը լսված կներ իրավունքներ խախտվել, և բացի դրանից ըստեյության վարչական ակտով պարտավորություն է դրվում վստահորդի վրա, մասնավորապես տուգանք է սահմանվում մի բանի համար, որը որ իրականում չի եղել այնպես, ինչպես որ ներկայացվեցել վարչական ակտում, ըստեյության անհիմն վարչական ակտ է կայացվել վստահորդի նկատմամբ։ Ես ինձ գործում որպես ապացույց հարգելի հայցվորի ներկայացուցիչ, առկա է նաև Երևանի քաղաքապետանի կողմից ներկայացված տեսանյութը լազերային գրիչի վրա պատկերված, որը այժմ դատանը ուսումնասիրի։ Խնդրեմ մոտեցեք համակարգչին, դիմացի մայթում տեսեք կանաչ ավտոմեքենայի դիմացը կամ լուսանկարով արդեն այդ ավտոմեքենան այլ դիրքից մոտեցված է և համարներն են պատկերված նույնականացնելու համար։ Եվ տեսանյութ հստերության կայանված ժամանակահատված ամբողջության պատկերում։ Պատկանշին գատրան ինձ ճիշտ ասած մի հարց է հետաքրքրում, արդյոք ասա ապացույցը դրվել է վարչական ակտ կայացնելու հիմքում։ Որքանով ես եմ տեղյակ, նման ապացույց չի եղել վարչական ակտ կայացնելու հիմքում։ Այսինքն ապացույցը հիմք չի որ ապացույցը չի կարող հանգստանալ ու ուղղատրել։ Ապացույց, քանի որ նախ նման ապացույց չի հիմք չի հանդիսացել վարչական ակտի կայացնելու համար, ըստ էության այստեղ մենք խնդիր ենք ունենում այն հանգամանքի հետ կապված, որ այն վստահորդը, որը հողակարգում է վարչական ակտը, որպես վարչական ակտի հիմք, ունեցել է ապացույց լուսանկարը, իսկ տեսագրությունը, քանի որ վարչական ակտը քաղաքապետանից ծանոթացել եք քաղաքապետան վարչությանը, եթե հարկադիր կադրման ծառայությունից եք ծրվել։ Չէ, հարկադիր կադրման ծառայությունից ենք իմացել, ըստեյության ինչի մասն է խոսքը, բայց վարչության վարչական ակտի հիմքում հստակ նշված է ինչն է ընկած և ներկայացված է միայն լուսանկարը։ Ես եք ոնցորեն, սա հարկադիր կատարվող կողմից ձեզ նամատեղաց, սա ինքը որոշում ուղարկվել է հարկադիր կատարման, այդինքով ենթադրվում է ուղարկվել են դրա համար անհրաժեշտ փաստաթղթեր, իսկ արտոնագրությունում նշված է, որ նամատեղվել է տեխնիկական սարքի կողմությամբ ստացված տեսանյութը և վարչական իրավախախման հատկանիշը։ Այս մասով ձեզ մոտ կասկած ինչում է հարցը։ Այնուամենայնիվ պատվաժան դատրանում գտնում ենք բացի նշված հանգամանքներից, նաև տեսանյութի նկարահանման, այսինքն տեսանյութի նկարահանման սարքի հաստատված դրույթի փաստաթղթերի կասկածի տակ, ինչպես հարցադրումը նշված էր, տեսանյութը ձայնագրող սարքը պետք է օրենքով սահմանված կարգով համապատասխանի բոլոր նշված պահանջներին, իսկ դրանց հակառակ պարագայում նշված տեսանյութը չի կարող օգտագործվել որպես ապացույց։ Դատաքննությունը հաստատեց գործի լուծման համար էական նշանակություն ունեցող այն փաստական հանգամանքը, որ Լիանա Սիմոնյանը ընդհանրապես ծանոթված չի եղել գործի քննության մասին։ Մինչդեռ անձի լսված լինելու իրավունքը մարդու հիմնարար իրավունքներից է։ Այն խախտելու արդյունքում գործի փաստական հանգամանքները բազմակողմանի և օբյեկտիվ չեն քննարկվել։ Դատարանը եզրակացրեց, որ Լիանա Սիմոնյանի հայցը ենթակա է բավարարման։ Հայցը բավարարելու համար դատարանը հիմք ընդունեց նաև այն հանգամանքը, որ քաղաքապետարանը հայցադիմումի պատասխան չի ներկայացրել և հայցի դեմ չի առարկել։ Համաձայն օրենքի դատարանը հայցադիմումի պատասխան չներկայացնելը գնահատեց որպես պատասխանողի կողմից հայցվորի վկայակոչված փաստերի ընդունում։ Վարչական դատարանը նախագահությամբ Գևորգ Սոսյանի հայցը ընդդեմ Երևանի քաղաքապետարանի բավարարեց։ Բարեկամներ, համաձայն օրենքի նշանների չափերը
պետք է հեռվից տեսանելի լինեն և մոտենալիս հեշտ տարբերակվեն։ Դրանք տեղակայվում են այնպես, որպեսի չխանգարեն երթևեկող մեքենաներին, հետիոտներին, երթևեկությանը, տեսանելի լինեն օրվա լուսավոր և մութ ժամերին, չփակվեն որևէ խոչընդոտով, օրինակ գովազդ, կանաչ տնկիներ, ծառերի ճյուղեր, արտաքին լուսավորության սյուներ և այլն։ Եվ վարորդները դրանք նկատեն հեշտությամբ ու ժամանակին։ Տերյան Թումանյան խաչմերուկում տարիներ շարունակ եղել է ձախ կողմ թեքվելու հնարավորությունը։ Եվ Ռոզաննա Ազրոյանը, որպես երկար տարիների վարորդ, սովորույթի համաձայն կատարել է ձախ շրջադարձ, առավել ևս, որ գետնին պատկերված նշանը ցույց է տալիս, որ հնարավոր է երթևեկել և ուղիղ, և ձախ։ Եվ իր մտքով չի անցել, որ համապատասխան նշանները հնարավոր է, որ փոփոխվել են։ Դժվար էր նկատել, որ Խաչմերուկի ձախ կողմում, ծառերի հետևում տեղադրված է նշան, որ կարելի է երթևեկել միայն ուղիղ։ Ռոզաննա Ազրոյանը հայցադիմում էր ներկայացրել վարչական դատարան, ընդդեմ ճանապարհային ոստիկանության։ Նա պահանջում է իրեն վարչական տուշ նշանակելու մասին որոշումը ճանաչել անվավեր։ Պատվաժան դատարան իմ կողմից հայցադիմում է ներկայացրել վարչական դատարան ոստիկանության վարչական ակտը վերացնելու պահանջի մասին։ Մասնավորապես 2015 թվականի սեպտեմբերի 16-ին իմ Ռոզաննա Ազրոյանիս նկատմամբ կայացվել է վարչական դուրս նշանակելու մասին թիվ 1503-61-3653 որոշումը, որով ես դուգանվել եմ 5000 դրամի չափով անհպատ դրվակով, որ չեմ պահպանել կառավարության 2007 թվականի թիվ 955 որոշմամբ սահմանված կանոնները. Մասնավորապես դա այն է, որ Խաչմերուկ Տերյան Թումանյան Խաչմերուկ հատվածում ես շրջադարձ եմ կատարել, մինչդեռ այնտեղ շրջադարձ կատարելու նշան առկա չէ, այսինքն այդ համապատասխան հատվածներով հնարավոր է երթևեկել միայն ուղիղ։ Նշանների չափերը պետք է ապահովեն, որպեսզի դրանք հեռվից տեսանելի լինեն և մոտենելիս հեշտ տարբերակվեն, հաշվի առնելով տվյալ տեղամասում տրանսպորտային միջոցների արագությունը։ Իսկ 18-րդ կետի համաձայն նշան տեղակայվում է այնպես, որպեսզի դրանք չխանգարեն երթևեկող տրանսպորտային միջոցներին, ինչպես նաև դրանք հեռվից տեսանելի լինեն երթևեկության մասնակիցների համար, օրվա լուսավոր և մութ ժամերին, չփակվեն որևէ խոչընդոտով, գովազդ, կանաչ տնկիներ, ծառերի ճյուղեր, արտաքին լուսավորություն, սյուներ և այլն, և վարորդների կողմից դրանք հեշտ նկատվեն հեշտությամբ և ժամանակին, որպեսզի կանան վերջիններս վերադասավորվեն։ Վերանշված հոդվածի նորմի մեկնաբանությունից ստացվում է, որ համապատասխան նշանը այնպես պետք է տեղադրված լինի, որպեսզի վարորդների կողմից դրանք տեսանելի լինեն, որպեսզի վերջինս հնարավորությունները ժամանակին վերադասավորվեն, խոչընդոտներ չառաջացնեն և նաև երթևեկության կանոնները չխախտեն։ Իմ կողմից մատնանշված Խաչմերուկում երկար տարիներ շարունակ եղել է դեպի ձախ գնացող նշանը, այսինքն բնականաբար եթե այլ նշան տեղադրված չլինի, վարորդները բնականաբար ինչպես միշտ երթևեկել են, այնպես շարունակում են երթևեկել։ Այդ հատվածի վրա ես այդ ժամանակ երթևեկել եմ երրորդ գծով, երրորդ գծի վրա առկա է եղել հատակի պատկերված նշան, որ այդտեղից կարելի է գնալ ուղիղ, ինչպես նաև դեպի ձախ, այսինքն հատակին այդ նշանը մինչ օրս պատկերված է հարգելի դատարան, և շրջադարձ արգելով նշան դեպի ձախից առկա չի եղել։ Հետագայում, երբ որ ես դուգանվել եմ, ստացել եմ համապատասխան որոշումը, ես գնացել բնականաբար տեղանքի ուսումնասիրել եմ և պարզել եմ, որ աջ մասում, այնտեղ, որտեղ առկա են բազմաթիվ խանութներ, այնտեղ առկա է սյուն։ Այս սյունի վրա տեղադրված է նշան, որտեղ այո, նշված է, որ կարելի է երթևեկել միայն ուղիղ, այսինքն իմ համապատասխան մասից, որտեղ ես ձախ եմ թեքվել, ձախ թեքվել չի կարելի։ Սակայն այդ նշանը տեղադրված էր բավականին հեռու, այդ նշանը տեղակայված էր ծառերի տակ և ճյուղերով փակված էր, իմ կողմից հաղթումը կատարվել է ամռան ամսին։ Հարգելի դատարան, նախորդ դատական իսկի ժամանակ դատան ինձ հայտնեց, որ ոստիկանությունը ներկայացրել է առարկություններ իմ հայցադրումի նկատմամբ, որ օրինակ ինքն պատշաճ կարգով չի ուղարկել, բայց ես դրա առաջացում չտեսան ինձ դրա համար հետաձգելու, ես գործունեության ծանոթացա դատարանի թույլտվությամբ, և նրանք նաև որպես չգիտեմ ինչու ապացույց կցել էին համապատասխան տեսագրություն իմ խախտումը, այսպես ասեք, հա, եթադրյալ խախտումը կատարելու տեսագրությունը, որի համար ոստիկանությունը շատ շնորհակալ եմ, քանի որ մենք դատանի հետ միասին ուսումնասիրեցինք
այդ տեսագրությունը եւ անգամ այդ տեսագրությունից ակնհայտ է, որ այնտեղ ոչ մի նշան չկա։ Այսինքն, համապատասխան տեսախցիկը բավականին հեռու է տեղադրված եւ այնտեղ մոտավորապես մի 7-10 վայրկյանանոց տեսագրություն է նկարահանված, ինչպես եմ ես իմ մեքենա մոտենում շրջադարձ կատարում եւ արի եւ նույնիսկ այդ տեսագրությունից չէր երևում, որ այնտեղ տեղադրված է նշան, համապատասխան նշանը տեսանելի է եւ հնարավորություն կար, որ վարորդը դա կարող էր նկատել եւ բնակարար ենթարկվել այդ նշանին։ Ես գտնում եմ, որ իմ կողմից ոչ մի հաշվում չի կատարվել, որովհետեւ վերջիններիս կողմից վարչական մարմնի կողմից չեն պահպանվել կառավարության իմ կողմից վերնշված 1699 որոշումով սահմանված պահանջի կանոնները, որի հաշման արդյունքում ես պետք է ենթարկվեի պատասխանատվության։ Ելնելով Վերոբյանը, Վարչարարության հիմքների վարչական վարորդի մասնակցի 43-րդ օդացի առաջին մասի ակետի համաձայն, ոչ բարենպաստ վարչական ակտերի պարագայում ապացուցման բեռը կրում է բնականաբար վարչական մարմինը։ Վարչական մարմինը տվյալ պարագայում որպես ապացույց ներկայացրել է մի տեսանյութ, որից հակառակը ապացուցվում է, որ ոչ մի նշան այնտեղ տեղադրված չէ, տեղադրված լինելու պարագայում այն ընդհանրապես տեսանելի չէ, նույնիսկ իրանց համար, երբ հարց առաջում թե ինչի իման վրա իրանք նման ակտ կազմ են։ Ելնելով Վերոբյանից եւ ղեկավարվելով Վարչարարության հիմքների վարչական վարորդի մասնակցի 63-րդ հոդվածով, խնդրում եմ դատարանին անհավեր ճանաչել իմ կողմից հիշատակված վերնշված որոշումը։ Ներկայացված նյութերին որպես պատասխան եւ վարչական վարորդի նյութերին ծանոթ եք։ Այո, հավելի դա պատասխան դա նախորդի ներկայացված 012/2015 թվական ՏՎՋԿ բաժնի ՋԿՀ բաժնի տեսուչ ոստիկանության մայոր Աս Սիմոնյանի ստորագրության, որով այդ նոր տեղեկացնում են, որ Տերյան Թումանյան փողոցների Խաչմերուկից ընթացքով Թումանյան փողոց Մաշտոցի փողոտավորությամբ երթևեկության կազմակերպումը 2015 թվականի հունիսի 29-ին ենթարկվել է փոփոխության։ 5.15.1 երթևեկության ուղղությունները գոտիներով ձախշարքից երթևեկել ուղիղ և ձախ ճանապարհային նշանը փոխանինվել է 5.15.2 ճանապարհային նշանով, ձախ շարքից երթևեկել ուղիղ, իսկ աջ շարքից երթևեկել ուղիղ և աջ։ Սրա հետ կապված ի՞նչ դիրքորոշում ունեք, այսինքն դուք գտնում եք ձեր ներկայացված բացմախոսքից ակնհայտ դառնում, որ չնայած հնարավոր է, որ փոփոխությունը կատարված լինի, փոփոխության ենթարկվել, բայց ճանապարհային նշանները համապատասխանաբար ընդ կահավորված տեղադրված չեն եղել դիտարկումը։ Հարգելի դատարան, ինչ վերաբերում է այդ համապատասխան տեղեկատվությանը, նախ այդ նաև որը նշված տեղեկատվությունը, որը քիչարակություն ներկայացրել է Դարյանից վարչական ախտ չի ներկայացնում, ընդհանրը հայտարարության տեսքով ներկայացված ինչ որ հայտարարություն է, որի համապատասխան նշանները ենթարկվեցան փոխվել են։ Այդ համապատասխան գրությունը ինձ համար որպես քաղաքացի ոչ մի իրավական հետևանքներ առաջացնել չի կարող։ Ինձ համար հետևանքներ են առաջացնում համապատասխան նշանները, որոնք վարչարարության հիմունքների վարչական վարորդի մասին օրենքի համաձայն հանդիսանում են այլ տեսակի վարչական ակտ։ Հետևաբար ինձ համար իրավական հետևանք կարող են առաջացնել միայն այդ նշանները։ Ինչ վերաբերում է այդ նշաններին, մենք ունենք Հայաստանի Հանրության Կառավարության 2006 թվականի 1699 որոշումը, որտեղ համապատասխան հաստատված հավելվածով հստակ նշված է, որ այդ նշանները ինչպես պետք է տեղակայված լինեն, ինչպես պետք է վարորդների համար տեսանել լինի, որի պարագայում նոր այն կարող է անդրադարձ ունենալ վարորդների վրա։ Եթե ես որպես վարորդ այդ նշանը չեմ տեսնում, իրանք կոպիտ ասած թաքցրել են այդ նշանը, այնպես են տեղադրել, որ վարորդը չի տեսնում այդ նշանի մասին։ Ձեր կողմից վկայությունը, այսինքն այդ որ խախտումը կատարել է փաստացի 01/09/2015 թվականի ժամը 13:35-ին։ Այս պահի դրությամբ նշան փակված եղել է թե ոչ։ Հարգելի դատարան, հատակի նշանը տեսագրությունով մենք այս անգամ դուք եք տեսակ։ Հատակի նշանը, այո, թույլատրում է երթևեկել ուղիղ և ձախ, եւ դա միակ նշանն է, որը վարորդին տեսանելի է։ Այո, տվյալ պահին, եթե մենք գնում ենք այդ համապատասխան խաչմերուկ, այնտեղ նշան տեղադրված է։ Սա որ կարելի է երթևեկել միայն ուղիղ։ Այսինքն տվյալ պարագայում նախ ես ունեմ երկու տեսակի նշան, հատակին պատկերված է ուղիղ և ձախ, իսկ մի նշան, որը ընդհանրապես տեսանելի չի եւ ես չէի կարող հուշակել, որ նշանը փոխվել է, նա տեղադրված է երրորդից այն կողմ, սյուների տակ, այսինքն եթե մենք հենց հիմա նույնիսկ տեսագրությունը բացենք, կտեսնենք, որ այնտեղ այդ համապատասխան սյունը դա գովազդային սյուն է։ Իսկ ես չէի կարող հուշակել, որ գովազդային սյունի վրա ծառերի ետևում, խանութների մեջտեղներում պետք է տեղադրված լինի նշան, որի համաձայն երթևեկությունը փոխվել է։ Այսինքն նրանք չեն պահպանել, վարչական մարմինը չի պահպանել կառավարության 1699 որոշմամբ սահմանված կանոնները, որին է, որ ես պետք է ենթարկվեմ։ Այսինքն ինձ համար տեսանելի է եղել միայն հատակի պատկերված նշանը, որով որ ես առաջնորդվել եմ։ Այսինքն այդ պահին դուք
Մյուս նշանը չեք տեսեն, թե հարաբես տեսանելի չի պատվաշան դեռ։ Ոչ, տեսանելի չի, չեք տեսել։ Ոչ։ Ես հետագա դու գամելուց հետո ես նոր գնացել եմ տեղակային եւ քթել եմ այդ նշան եւ իրենց կողմից նույնիսկ ձայնագրությունով, որը որ հիմա վրա ես ենթարկվել եմ պատասխանատվության, նույնիսկ այդ ձայնագրությունով այդ նշանը չի երևում։ Այսինքն ինչ է դուրս գալիս, որ վարչական մարմինը հիմք է ընդունել մի տեսագրություն, որի մեջ չի երևում այդ նշանը։ Իրանք ուղղակի գիտեին, որ այդտեղ տեղադրված է նման նշան, քանի որ տեսագրությունով ընդհանրապես նշան չկա։ Եվ դա որպես ապացույց ու ինգորդին գծված է, որը ես կխնդրեմ դա դարին դեմ կընդունեմ։ Դեպի եթե նրանք առաջնորդվել է եւ հիմք են դրել իմ խախտման համար այդ ապացույցը, այդ ապացույցը հակառակ ցույց է տալիս, որ նշան չկա։ Երախախտման տեսագրությունը կարող ենք տեղում հետազոտել։ Մեքենան այն մեքենան է, որ շրջադարձ է դրապանին կատարում, եւ ինչպես տեսնում ենք հատակին պատկերված է նշանները ուղիղ ձեզ։ Դեմի մասից է գնացող կա, մի հատ նորից գնանք։ Ինչպես տեսնում ենք հատակի նշանը երևում է ուղիղ ձեզ, իսկ աջ կողմում կամ ուղիղ ձեզ։ Ձախ ուղիղ երևում է, բայց ձախը։ Չէ, այնտեղ եթե իջացնում ենք, այնտեղ ձախը պատկերված է, միջև որ սա պատկերված է պատվաշանը, իսկ եթե նույնիսկ այսօր անցնենք, այնտեղ այնտեղ ձախը երևում է։ Այն կողքից այն կողքի մեքենաները, որ ասում են, այո, ձախը երևում է, ի հասնում նշանը միջև որ սա միջև այսօր պահպանված է, իսկ ինչպես տեսնում ենք, տվյալ պահին ուղիղ գնալու նշանը ձախ կողմում է, աջ կողմում է գտնվում, ինչ որ գովազդայիսյունի վրա, որը որ ինչպես տեսնում ենք, տեսագրությունում ընդհանրապես չի երևում։ Այսինքն վարչական մարմինը պարզապես գիտի, որ այդտեղ նշան կա, թե չէ սա որպես ապացույց դնել խախտման հիմքում, կարծում եմ, ոչ երևաչափ։ Ճանապարհային ոստիկանության ծառայության կողմից դատարան ներկայացված հայցադիմումի պատասխանում հայտնվում է, որ ճանապարհային ոստիկանությունը գործել է օրենքով իրեն վերապահված լիազորությունների շրջանակներում, հետևաբար հայցվորի պահանջը անհիմն է եւ ենթակա է մերժման։ Իրավախախտման փաստի հաստատման համար հիմք է ծառայել միայն տեսանյութը։ Դրա հետազոտման արդյունքում դատարանը արձանագրեց, որ այն որևէ կերպ չի հաստատում ճանապարհային նշանի տեղադրված լինելու փաստը։ Տեսանյութում այն ուղղակի չի երևում։ Ավելին, ճանապարհի ասֆալտաբետոնյա ծածկույթին կա հին գծանշանը, որը թույլ է տալիս երթևեկել ձախ ուղղությամբ։ Այսինքն, առկա են իրար հակասող երկու նշաններ, և նրանցից միայն մեկի պահանջը կատարելը չի նշանակում, որ վարորդը պետք է ենթարկվի վարչական պատասխանատվության։ Տրամաբանական է, որ նման հակասությունների կարգավորումը բացակայում է, քանի որ դրանք պարզապես չպետք է առաջանան։ Ավելին, դատարանը փաստեց, որ պատասխանատու պաշտոնատար անձիկ պարտավոր են հանրությանը տեղեկացնել ճանապարհային երթևեկության նշանների փոփոխության մասին։ Վարչական դատարանը նախագահությամբ Արծրուն Միրզոյանի հայցը բավարարեց։ Բարեկամներ, մեր հաղորդումները դուք կարող եք դիտել ինտերնետային կայքում, որի հասցեն ձեր էկրաններին։